Ժամանակակից արվեստի թանգարանի ցուցասրահն այս անգամ աննախադեպ մարդաշատ է։ Եկել են Յակով Զարգարյանի անհատական հավաքածուի հերթական ցուցադրությանը։ Արվեստասեր Յակով Զարգարյանին ճանաչում են Հայաստանի գրեթե բոլոր նկարիչներն ու երաժիշտները։ Ծնվել է Երևանում, դաշնակահար է, զբաղվել է համերգային, մանկավարժական, գրական գործունեությամբ, բայց ամենից շատ այսօր նրան ճանաչում են իր յուրօրինակ հավաքածուների շնորհիվ։ Նրա ամենամեծը պարտությունը փայտից, կավից, ապակուց և մետաղից պատրաստված շուրջ 900 նկարազարդ ձվերի հավաքածուն է։ Հավաքածուի առաջին ձուն 1963 թվականին նկարազարդել է Մարտիրոս Սարյանը, հետո Մինա Սավետիսյանը, Բաշբեուկ Մելիքյանը, Ռուդոլֆ Խաչատրյանը և շատ այլ արվեստագետներ։ Եվրոպայից, Ասիայից, Աֆրիկայից, Ավստրալիայից, Ամերիկայից, Հյուսիսային, Հարավային, հետաքրքիր է, ինչպես են ամեն մեկը նայում, ինչ կարելի է անել և ինչ հացք կանում են։ Հավաքածուի հեղինակն անձամբ ստեղծել է հավաքածուն ներկայացնելու շարժական դարակներ։ Այս մեխանիզմի միջոցով հնարավոր է տեսնել աշխատանքները բոլոր կողմերից։ Կոլեկցիոները ամենաանկուշտ մարդն է, դա հիվանդություն է, և ես շատ ուրախ եմ, որ տառապում եմ այդ հիվանդությամբ, ասում է Յակով Զարգարյանը։ Եթե սկզբում հավաքածուն պարզապես բաղկացած էր ստանդարտ չափի փայտե ձվերից, ապա հետագայում արվեստագետները սկսեցին աշխատել նաև ոչ ստանդարտ չափի և նյութի վրա։ Առաջին ոչ ստանդարտ օրինակներից մեկի հեղինակը Արա Ալեքյանն է եղել։ Ինձ մոտ 5 տարի էր չէր ստացվում ինչ որ այդ փայտի վրա անել։ Եվ վերջապես եկան Յակովի հետ այն համոզման, որ կարելի է ինչու՞ չէ երկաթի թափոններով և չափսնել նույնիսկ, ասեցի ոչինչ, որ մի քիչ մեծ լինի, ասեցի ինչ խնդիր չկա, միայն Արա, Արա ջան։ Եթե առաջ 100%-ով ես էի առաջարկում, խնդրում, կամաց-կամաց ցանկացողները շատանում են։ Օրինակ արդեն կալեկցիան բերել էինք, դա 2 հատ ավելացավ։ Բացի նկարազարդ փայտե ձվերի հավաքածուից, այս անգամ ցուցահանդեսին ներկայացված է նաև Յակով Զարգարյանի դիմանկարների հավաքածուն։ Եթե նկարազարդ ձվերի դեպքում հենց ինքն է հանրահայտ նկարիչներին առաջարկել ու խնդրել նկարազարդել, դիմանկարները պատահաբար են դարձել կոլեկցիա։ 20-րդ դարի հանրահայտ նկարիչները կտավին են հանձնել իրենց պատկերացրած, իրենց տեսած Յակով Զարգարյանին։ Մոտ 70 դիմանկար է ներկայացված ցուցասրահում։ Հավաքածուի հեղինակը կատակում է. Ստալինից հետո դիմանկարների ամենամեծ հավաքածուն իմն է։ Ամբողջ կյանքս մի բան հավաքել եմ, ցած մանկապարտեզից։ Մարկա եմ հավաքել, փողեր եմ հավաքել, իսկ լուցկու էտիկետկա եմ հավաքել, բայց այս պորտրետները ես չեմ հավաքել։ Ես ոչ մեկ նկարչին չեմ ասել ինձ նկարի, ես բոլորը իրան տարաջարգությունն է։ Յակով Զարգարյանն այս հսկայական հավաքածուն պահում է իր երկու սենյականոց բնակարանում, բայց հուսով է, որ մի օր Հայաստանում կբացվի անհատական հավաքածուների թանգարան և ինքն իր հավաքածուն կնվիրի իր սիրելի քաղաքին։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև նոյեմբերի 30-ը։ Մարինե Քոչարյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։